Ապրիլի 14-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության առաջին գումարման գերագույն խորհրդի նախագահ Արտուր Մկրտչյանի հարազատների, ընկերների ու Արցախի Հանրապետության քաղաքական այրերի հավաքատեղին նրա գերեզմանի մոտ է։ Գալիս են խոնարհվելու, հիշելու, զրուցելու։ Արտուր Մկրտչյանի այրին Գոհար Մկրտչյանը կարոտով ու հպարտությամբ է հիշում։ Ընտանիքին նվիրված օրինակելի ամուսինն ու հայրը մեծ մարդասեր էր և չէր կարող նույն նվիրումն ու սերը չունենալ նաև առհայրենիք ու պետություն։ Երբ խնդրեցի Արթուրին, որ մեր երեխաներին տանենք ծնողներիս մոտ, իսկ ծնողներս Հայաստանում էին ապրում, երբ ասեցի գոնե երեխաներին թողնենք այնտեղ, որ մի քիչ ավելի քիչ մտահոգություն ունենանք, ինքը պատասխանեց, ասեց իմ երեխաների արյունը ոչ մեկի երեխայի արյունից ավելի կարմիր չի, ինչպես ամբողջ ժողովուրդը, այնպես էլ մենք։ Բարեկամներն ու ընկերները նման անձնական նվիրումի և քաղաքական կեցվածքի բազմաթիվ օրինակներ ունեն հիշողության ցալքերում։ Եվ գուցե պատահական չէ, որ հենց այս օրն են կայանում նախագահական ընտրությունները։ Կուսակցական ընկերոջ Դավիթ Իշխանյանի կարծիքով Արտուր Մկրտչյանի կերպարը, նրա անցած ուղին, թողած հետքը պատգամ է նոր ձևավորվող իշխանություններին։ Ես միայն պիտի ասեմ, որ ապագան պետք է կառուցվի Արտուր Մկրտչյանի նախանշած ուղիով։ Եթե մենք շեղենք այդ ուղից, պարզապես դատապարտված կլինենք մեր ապագա հաջողությունները մեզնից հեռու տեսնելու։ Հավերժ երիտասարդ մնացած ավագ գործընկերոջ հիշատակին այսօր խոնարհվել է նաև Արցախի 6-րդ գումարման խորհրդարանի նախագահ Աշոտ Ղուլյանը։ Նրա խոսքով Արտուր Մկրտչյանն իր հետ բերել է քաղաքական նոր մշակույթ, որն իր մեջ դասական քաղաքական գործչին բնորոշ հատկանիշներից բացի ներառում էր նաև մեծ հայրենասիրություն։ Այն ինչ որ մենք ունենք այսօր, ինձ թվում է, որ միշտ էլ փորձելու ենք չափել Արտուր Մկրտչյան քաղաքական գործչի կերպարի հատկանիշներով, հաշվի առնելով, որ իսկապես դա նոր ժամանակների Արցախի համար քաղաքական գործչի, նոր ժամանակների Արցախի ղեկավարների և իշխանության բարձրաստիճան պաշտոնատար անձանց համար մի նշաձող է, որին պետք է նաև ձգտել։ Բարոյականությունը քաղաքականություն բերած գործիչը իր գործունեության պատմություն գրեց, որով պիտի դաստիարակվեն ու կրթվեն գալիք սերունդները։ Արմինե Պետրոսյան, Մերուժան Մարտիրոսյան, օր